Պարոն Փաշինյան, բարի լույս, գոհացնում են ձեզ արդյունքները, ունեք նոր ռեկորդներ։ Դե ըստ էության այո, այո։ Եվ ամեն դեպս միջազգային լրատվամիջոցների տվյալներով Երևան մտնող բոլոր ճանապարհները փակ են։ Մի բան որ չէր եղել այս օրերի ընթացքում, որ միաժամանակ ինչ-որ բաց ճանապարհներ եղել էին, բայց այսօր ոնց որ բոլորը փակ են։ Պարոն Փաշինյան, ինչ եք կարծում, սա տանում է դեպի 7 օր հետո արտահերթ նոր վարչապետի նոր ընտրություն, թե կարծում եք ավելի շուտ կարող է հանգուցալուծվել։ Դե գիտեք, դե յուրը պետք է վարչապետի նոր ընտրություն տեղի ունենա, կամ էլ եթե տեղի չի ունենում ընտրությունը, արտահերթ խորհրդանական ընտրություններ տեղի ունենա։ Եվ գիտեք, մենք վերլուծում ենք սցենարները, և ամեն դեպս բոլոր սցենարներով համաժողովրդական շարժումը չի կարող չհաղթել։ Դուք տեսնում եք, թե ինչ է կատարվում, և ժողովուրդը, որ զգացել է հաղթանակի շունչը, կարծում եմ այդ ժողովուրդը ուղղակի չի կարող ձեռքերից բաց թողնել հաղթանակը։ Նույնիսկ այն դեպքում, եթե դուք մյուս շաբաթ էլ չընտրվեք և իրենք անցկացնեն արտահերթ ընտրությունը։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, որ այն ինչ որ այդ կաբինետներում, դահլիճներում տեղի է ունենում, դա արդեն էական չի, որ էականը սա է։ Էականը սա է, որ Հայաստանում իշխանություն, ժողովուրդ հին հարաբերություն էլ չի լինելու, կապ չունի, ով կլինի, ես կլինեմ, ուրիշը կլինի, դա տեխնիկական հարցեր են, բայց իշխանություն, ժողովուրդ հին հարաբերությունը չկա այլևս և չի լինելու այլևս, և այն, որ դպրոցականներն են մասնակցում այս պրոցեսին, դա ես երեք ազգային ժողովում եմ ասացի, դա երաշխիք է, որ ոչ թե 10 տարի, 20 տարի այդպես չի լինելու, այլ 100 տարի այդպես չի լինելու, իսկ որ 100 տարի այդպես չեղավ, այդ ավանդույթը արդեն հավեր շարունակվելու է։ Այսինքն Հայաստանի ժողովրդավարական ապագային որևէ բան չի սպառնում, ես դրանում համոզված եմ։ Այնուամենայնիվ, եթե գանք արտահերթ խորհրդանական ընտրություններին, որ իրենք անցկացնեն այս սցենարին, պատրաստ եք։ Այո, մենք բոլոր սցենարներին պատրաստ ենք, և յուրաքանչյուր սցենարի դեպքում ունենք մեր գործողությունների։ Մասնակցեք Մուկուչյանի ընտրություններին կազմակերպած։ Գիտեք, դա կախված կլինի մթնոլորտից, որ եթե պրոցեսը այս ծավալով է ընթանում, մենք ամեն օր իրավիճակի փոփոխություն ենք ունենում։ Վերջին 15 օրվա ընթացքում Հանրապետությունում քաղաքական իրավիճակը ամեն օր փոխվում է, և շուտով կփոխվի ամեն ժամ, և դա կախված կլինի իրավիճակի վերլուծությունից։ Հիմա ձեր մարտավարությունը մինչև մյուս ընտրություն մեծացնել ճնշումը, ճիշտ եմ հասկանում։ Միջև իշխանապողություն մեծացնել ճնշումը։ Պարոն Փաշինյան, դուք գտաք այդ հարցի պատասխանը, որն է սկզբունքային, հա, խոչընդոտը, որ իրենք չեն ուզում զիջել իշխանությունը։ Գիտեք, նրանք ուղղակի օգտվում են առիթից։ Նրանք, քանի որ ընդհանրապես մեն բիրտ ուժն են հասկանում, ուրիշ որևէ բան կամ չեն հասկանում, կամ դժվար են հասկանում, նրանք մտածում են, որ սիրո և հանդուրժողականության հեղափոխություններ, ուրեմն օգտվենք այդ սիրուց և հանդուրժողականությունից, մի 4 օր ավել նստենք մեր աթոռների։ Երկրորդ խնդիրը, ես համոզված եմ, որ նրանց պահված կսադրի չէ, նրանք ուզում են մարդկանց ջղայնացնել, նրանք ուզում են մարդկանց հունից հանել, բայց դա նրանց մոտ չի ստացվելու։ Անդադ երեք խոսում էին սրացումներից, բախումներից, բախման մասին է խոսքը։ Ժողովրդի 95%-ը շարժման աջակից է, ով ում հետ է բախվելու։ Հիմա էլ լուրեր են տարածում, թե ինչն է սադրիչ խումբ ուղարկել, բախումներ են հրա, ոչ մի բախում ոչ մեկ չի կարող հնարի։ Ամբողջ իրավիճակը 100%-ով գտնվում է մեր վերահսկողության տակ։ Եվ ինչքան սա շուտ բոլորս արձանագրենք, այնքան լավ։ Կլինեն սադրիչներ, ես էլի ասում եմ, մենք նույնիսկ բռնությամբ չենք պատասխանելու, և ես էլ ուզում եմ կոչով դիմել մեր կողմնակիցներին, եթե կլինեն քաղաքացիական, այսինքն ինչ-որ անձանց կազմակերպած խմբեր, ուղղակի առանց բռնությունների վնասազերծում ենք, ոտքերը, ձեռքերը բռնում ենք, ծալում ենք, պարկացնում ենք հանգիստ գետնին, ու մի քանի հոգով նստում ենք վրան։ Ես ա մեր գործողությունը, ոչ մի բռնության, մենք բռնությամբ չենք պատասխանելու։ Դուք տեսնում եք ազդակներ, որ Ֆելիքս Թոլակյանի օրինակով այս 56-ից էլի փոքվողներ կլինեն։ Իմի չայլոց երեք շատ ճիշտ բան էին գրել։ Ասում են, այն, որ ազգային անվտանգության, ծառայության գեներալ լեյտենանտը
կողմը քվյարկել իմ տեխնացության օկտին, դրանով իսկ տալիս է բոլոր այն հարցերի իբր մտավախությունների պատասխանը, որ իմ վարչապետ ընտրվելը Հայաստանի ազգային անվտանգությանը սպառնալիք է ստեղծում։ Ազգային անվտանգության ծառայության գեներալ լեյտենանտը այդպես չի մտածում։ Բա ով է այդպես մտածում։ Էդվարդ Շարմազանովը։ Այսինքն սա ինչ է, ուղերձ է այդ կառույցից պամփոսին։ Ես չգիտեմ, ես բարձր եմ գնահատում Ֆելիքս Սոլակյանի քայլը եւ երեք էլ ասցի, որ նա իր անունը ոսկե տառերով գրեց հայ ժողովրդի սրտերում եւ հոգիներում։ Չհասացիք ունեք ազդակներ, որ էլի կլինեն այդպիսի անուններ։ Գիտեք, ես ընդհանրապես այդ բաները գուլիսային process-ներ այնքան չեմ սիրում։ Կլինեն, կտեսնենք, չեն լինի, չեն տես։ Ես ասում եմ, որ տարբերակ չկա, տարբերակ չկա։ Այսինքն տարբերակ չկա, որ նրանք անընդհատ մտածում էին այս 15 օրվա մեջ, առաջի օրվա բիզնես գնահատականը եղել այն, դե լավ, մեր կոր հարավակ կլինի, կմարի կգնա։ Բայց նրանք հաշվի չեն առել մի բան, որ այս մարդիկ նրանց գնահատականն են, թե այս մարդիկ հողոց են դուրս եկել իմ համար։ Եվ բնականաբար, եթե իմ համար դուրս եկած լինեն 1-2-3 օր, հալավ, հասկացանք։ Բայց այս մարդիկ ամեն մեկը ինքը իր համար է դուրս եկել, իր ընտանիքի, իր արժանապատվության, իր իրավունքի։ Էսա նրանց հաշվարկի սխալ կետը, նրանք չեն հասկանում, շարունակում են չհասկանալ ինչա կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Եվ վերջինը Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի գործոնի մասին, որ երեք դուք էլ ձեր ելույթում բարձրաձայնեցիք, իրենք են հիմա այս process-ը ղեկավարում, այդ ինչպես ասում եք 55 մանդատները։ Հա, այդ 55 հոգուն կարող են ղեկավարել, բայց այդ 55 հոգուց իրենք Հայաստանում ոչ մի բան չեն ղեկավարում։ Ես շատ դրական եմ համարում Ռոբերտ Քոչյանի ներգրավելը process-ում, որովհետեւ դա ավելի է մեծացնում մեր հեղափոխության ծավալը եւ ալիքը հակազդեցության իմաստով։ Այո, իհարկե։ Ինչքան Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը ակտիվանան, այնքան կմեծանա մեր հեղափոխության ծավալները։ Այսօրվա ինչ պլաններ ունեք, պարոն Փաշինյան։ Այսօր դե այս պլանները հիմա կտեսնենք, թե ինչ է կատարվում, ինֆորմացիան կհավաքենք ամբողջ հանրապետությունից եւ երեկոյան հարաբերական։ Գիտեք, որ չեք կարող մեքենայով տեղաշարժվել քաղաքում։ Այո, իհարկե գիտեմ, եւ ես սկզբունքը հարգում եմ, եթե ոչ մեկ չի կարող տեղաշարժվել, ուրեմն ես էլ պիտի ոչ։ Չեք խնդրելու բացառություն։ Ոչ, բացառված։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան։